Նրանք սովորական մարդիկ չեն, այլ արտասովոր փորձագետներ, որոնց այստեղ համախմբել է մեկ նպատակ, 5 մասնագետ և 1 գաղտնիք, բոլորի համար։ Ժամանը, աստղագուշակը, սևմոգը, պայծառատեսը և հոգեբանը պետք է անեն հնարավոր և անհնարին ամեն բան, որպեսզի բացահայտեն իրենց համար անհայտ մեկի ինքնությունը առանց նրան տեսնելու և լսելու։ Նրանք պետք է կարողանան մոտենալ ճշմարտությանը, ինչ գնով էլ որ դա լինի։ Միևնույն տաղավարում միաձուլելով գիտությունն ու միստիկան, երզգային մարդիկ պետք է կարողանան վերադառնալ գաղտնի յուրի անցյալ, ապրել նրա ներկայով և տեղափոխվել ապագա։ Նրանք 6-րդ զգայարանի փորձագետներն են, իսկ գաղտնի յուրը նրանց համար անհայտ բոլորիս հայտնի մեկը։ Այստեղ գտնվող փորձագետների աշխատելավոճը յուրահատուկ է և տարբերվող։ Ամենակարևորը, որ նրանք կարծում են, թե կարող են գտնել յուրաքանչյուր հարցի պատասխան։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Երիտասարդ այս աղջիկը իրեն համարում է էմոցիոնալ կարիերիստ։ Նա չի սիրում նոր արարական ոչ մի տեխնոլոգիա, զերծ է մնում վիրտուալ շփումներից, փոխարենը նա խնդրում է ամենապարզը, թուղթը և գրիչը։ Գիտակցելով և ընդունելով իր ուկրաինական արմատները, նա իրեն համարում է հայրենասեր հայ և հավատացնում է, որ Հայաստանից լավ տեղ չկա։ Այսօրվա մեր գաղտնի հյուրն է հաղորդավարուհի, դերասանուհի Դիանա Մալենկոն։ Ողջույն, ողջույն, շատ գեղեցիկ տեսք ունեք։ Շնորհակալ եմ նմանապես։ Մեզ շշուկներ են հասել, որ դուք ծայրահեղ սկեպտիկ եք և չեք հավատում նման բաների։ Ավելի քան չեմ հավատում և այդ տրամադրվածությամբ էլ եկել եմ, ճիշտ ասած։ Միայն հոգեբանի կարծիքը ինձ համար հետաքրքիր կլինի, հոգեբանական թեստի հետ կապված։ Կան հյուրեր, ովքեր եկել են ուրիշ կարծիքով, հերացել եմ բոլորովին այլ կարծիքով։ Դե եկեք վերջում կրկին այս հարցը ինձ ուղեք։ Ինձ հետաքրքիր է, դուք ում հետ եք եկել այսօր։ Այսօր եկել եմ իմ երկու մտերիմ ընկերուհիների հետ, Դիանա Մարտիրոսյանի և Անժելա Պողոսյանի, ովքեր իմ մասին բավականին շատ բան գիտեն։ Ամեն դեպքում ուզում եմ նշել, որ եթե հաղորդման ընթացքում բարձրացվի մի թեմա, որը ձեզ դուր չգա, ապա դուք կարող եք դադարեցնել, որովհետև դրա իրավունքը ես ձեզ տալիս եմ, բայց մեկ անգամ, օքեյ, հուսամ, այդ մեկ անգամն էլ չի լինի, քանի որ ես շատ պարզ մարդ եմ։ Ես էլ մեծ հույսեր ունեմ։ Գնացինք։ Գնացինք։ Այս պահին միասին ծանոթանանք բոլոր փորձագետների հետ։ Ֆերնանդո Աբգարյան, շաման, Ֆերնանդոին իր արտասովոր ունակությունները փոխանցվել են ժառանգաբար։ Կոկորդային երգի և հատուկ գործիքների վիբրացիայի օգնությամբ նա կարողանում է իրեն շրջապատել պաշտպանի չոքիներով և օգտվել նրանց ուժով։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրն ինքն իրեն չի ճանաչել։ Կարպիս Ասպետունի, պայծառատես աստղագուշակ, դեռ մանկուց իր մեջ հայտնաբերելով 6-րդ զգայարանի առկայությունը, կարպիսը տարիներ շարունակ ուսումնասիրել է գուշակության գրեթե բոլոր եղանակները, իսկ այսօր հմտորեն տիրապետում է վերջիններիս։ Հանի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Գաբրիել, Սևմոգ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Սա ամենաիրական 6-րդ զգայարան հեռուստաշոուն է, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ 6-րդ զգայարան never killed nobody. Մ
Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում։ Նրանց ականջներում հնչում է դասական երաժշտություն։ Նրանք չեն տեսնում եւ չեն լսում գաղտնի հյուրին, փոխարենը ունեն անձնական իր ինչն էլ կհեշտացնի բացահայտման գործընթացը։ Այս փուլում փորձագետները պետք է կարողանան գուշակել հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները, հասակը, տարիքը, աչքերի եւ մազերի գույնը, դաջվածքները, խալերը, եթե իհարկե կարիքը կլինի։ Այժմ խնդրում եմ բոլորին դնել ականջակալները, բացի Անից։ Ես կարծում եմ Սոջան Բեկյանը տուֆտա դերասան է։ Մարությանին չեմ հավատում, Հովանես Ազոյանը կոմիկա ու շոումեն։ Այս ընկիննա։ Ինչպես միշտ, գաղտնի հյուրից խնդրել էի քաղցրավենիք, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Հյուրը աղջիկ է, մոտ 21-ից 22 տարեկան։ 20 տարեկան եմ ես։ Ունի կանաչավուն աչքեր, բաց մազեր, գեղեցիկ կազմված։ Ես իրեն բարձրահասակ չեմ տեսնում, բայց փոխարենը դրան շատ բարի ու լայն ժպիտ ունի ինքը, որ իր ողքու խոշքը մինչև թափանձում է։ Իսկ մնացածը կխոսեմ երկրորդ փուլում։ Բրավո։ Я не верю. Շատ սկեպտիկ է, շատ։ Գաբրիել, ես մարդուց վախենում եմ, մի տեսակ։ Ինձ հասավ երկու անձնական իր, դրամապալակը եւ ականջակալները։ Ինչ կարելի ասել, դե դրամապալակով արդեն հասկանալի է դառնում։ Գործ ունենք տիկնոջ հետ։ Տիկնոջ։ Մոտավորապես 33-ից 35 տարեկան։ 33 տարեկան։ Կատենց, կատենց բան։ Հասակը 1.65-ից 1.68։ Ինչ լավ կարծիքի այն մասին։ Մազերը, չգիտեմ, սա կարա է կոչվում, մերի։ Այո։ Մոտրապես այդ տենց։ Այդ ոնց են է հասկանում։ Եվ բաց գույնի աչքերով։ Ահո։ Իմ աչքերը կապույտ գույն ունեն։ Որը սիրում է շատ երաժշտություն։ Little party never killed nobody. Կարպիս։ Ինչ հետաքրքիր մարդ է։ Ինչ որ մեր հյուրի անձնական իրեն ես աների ծնելով իմ արաբական քիրերովս, մեջ ինչ որ կտեսնեմ, որ հասակավոր երկար է։ Իհարկե կցանկանա իրենց ասածին ման բոյով լինել, բայց ցավոք երկար ոտքեր չունեմ։ Այդ երկար հասակի մեջ փաչ ինչ որ գնայիմ, մեջը քեղեցկություն կա։ Ջահելություն կա, բայց խելքի մեծություն կա։ Օ, այո։ Այդ քեղեցկության մեջը իրեն աչքի մեջ խնավորում ինչ որ տեսնում եմ, այսինքն գիտես կապույտ կանան չէ, բայց մեկ-մեկ ինչ որ հագուստեն կամ չգիտեմ գլիմայեն աչքը մեկ-մեկ փոխվում է։ Ես դարձել որ իքական է։ Իմ աչքերը քամելեոն են։ Իրականում կապույտ են, բայց հագուստի, երկնքի կամ շրջապատի գույների հետ կապված իրեն ենթարկվում են փոփոխության, բրավո։ Ֆերնանդո։ Ֆերնանդո։ Ֆերնանդոն շատ հետաքրքիր անուն ունի։ Գաղտնի հյուրից մասնաբաժին հասավ իր անձնական բաժական։ Այս բաժակից ենթադրություն կարող եմ անել, որ մեր գաղտնի հյուրը աղջիկ է։ Հավանաբար հյուրն ունի լավ։ Մազերի գույնը ուղղակի չեմ կարում եմ բռնեմ։ Կար ժամանակ, երբ ես ունեի կարճ մազեր եւ շաբաթը մեկ անգամ ներկում էի մազերը։ Ինքը ոնց որ անընդհատ ֆանտոմը եկավ դեմս փոփոխական։ Չէ, չի ներկել մազերը կյանքում։ Մի օր գազարագույն մազերով էի, մի օր կարմիրով։ Սենց նուրբ աղջիկ է ինքը։ Շքեղ եմ, թե շլացուցիչ։ Նույնիսկ կարելի է ասել, որ պարֆյումի հոտն է գալիս։ Նուրբ մատներով։ Ինչ հաճելի է։ Ոչ այդքան մեծ քթով։ Մեծ է քիթը իրոք իրը։ Սենց կողքից ավելի սյունա քիթը սերևում։ Սոֆի Լորանը։ Դաջվածքներ ինչպեսի։ Ես տեսա։ Կա տենց բան, չգիտեմ։ Ես ունեմ դաջվածք։ Այս փուլի համար վերջացնեմ։ Բայց շատ լավ է նկարում։ Մարիամ։ Այս կնոջը շատ սիրում եմ, ի դեպ։ Գաղտնի հյուրից վերցրել ենք նրա նուրբ մատնահետքերը եւ խնդրել, որպեսզի նկարի կենթանների ընտանիք, սակայն նա նկարել է միայն իրեն։ Փորձենք ասել նրա արտաքին տվյալները, ոչ այդ նշեմ, որ սեռը իգական է։ Դիու աչքերից է բաց այդել, որտեւ ես գեղեցիկ թարթիչներ էի նկարել։ Տարիքը մեծ չէ, 20-ից 21 տարեկան։ Հոգեբանական տարիքը ի զարմանս ինձ շատ ավելի հասուն է, 30 եւ ավելի։ Տենց է։ Այո։ Արտակին տվյալներից կարծեմ ունի գեղեցիկ ատամնաշար։ Մի հատ ժպտա։ Ժպտեր էս է։ Բաց մաշկ, կեցվածք ավելի հաստատակամ է։ Ինչ լավ է նկարել։ Վերջույթները նուրբ են եւ ոչ երկար։ Այսքան։
այդ մատներն են, ճիշտ է, նուրբը է, այդ շատ ճիշտ է ասում։ Մեր փորձագետները բնութագրեցին հյուրին այնպիսին, ինչպիսին տեսան և զգացին նրա։ Իսկ ես հայտարարում եմ առաջին փուլն ավարտված և գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու նրա հետ։ Անհամբեր սպասում եմ, անհամբեր։ Արտակին տվյալները տարիքը ինձ թվում է դա քիչ էական չի, ավելի որ անձնական բաներ խոսեն, այդ ժամանակ կարելի է հասկանալ, ով է իրոք, էքստրասենս, ով ոչ։ Վեցերորդ Գայարանի փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը գաղտնի հյուրի արտաքին տվյալների մասին։ Վեցերորդ Գայարան never killed nobody։ Գործ ունենք ճիկնո, չէ՞։ Ճիկնո։ Սենց նուրբ աղջիկ է ինքը։ Չի քեղեմ, թե շլացուցիչ։ Մեջը քեղեցկություն կա։ Կեցվածք ավելի հաստատակամ է։ Նուրբ մատներով։ Վերջույթները նուրբ են և ոչ երկար։ Աչքի մեջ քունավորում ինչ-որ տեսնում եմ։ Ունի կանաչավուն աչքեր։ Կարծեմ ունի գեղեցիկ ատամնաշարժ։ Շատ բարի ու լայն ժպիտ ունի ինքը, որ իր հոգու խոշքը մինչև թափանցում է։ Որը սիրում է շատ երաժշտություն։ Little Barry never killed nobody։ Ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Ստափեր։ Միայն այս կյանքում մեկ հարց ունեմ։ Լինել թե չլինել, որն է խնդիրը։ Ինչ գաղտնիքներ է իր մեջ թաքցնում երիտասարդ հաղորդավարուհու նկարած ծառերի ընտանիքը, խնդրի արմատները հոգեբանը կփորձի գտնել անմիջապես ծառի արմատներում։ Այս նկարը մեզ հուշում է, որ նրա նևրոտիկ բնույթը, որը որ հասցրել է ֆոբիայի, նրա մոտ ձևավորվել է 8 տարեկանում և կապված է հոր կերպարի հետ, որևէ միջադեպ, որը տեղ է ունեցել, երբ օրինակ նա խաղացել է հայրիկի հետ։ Բայց առատեսկը խոսի հյուրի մանկությունից։ Փոքր տարիքից ոնց որ ընտանիքի հոգս է իր վրա լինի ու ինքը աշխատել է այնպիսի մի աշխատանքով, որը չասեմ լավ աշխատանք չի, բայց իրան համապատասխան ու սազական աշխատանք չի։ Այո, ես այս պահին հուզվեցի։ Իմանանք նաև, թե ինչ թեմա անակնկալի կենթարկի Դիաննա Մալենկոին, որի մասին կխոսի Մոգ Գաբրիելը։ Կողքից միգուցե թվա, որ ցերեկի մեջ նստած այն ինչ-որ մի հատ այլասերված անձնավորություն։ Օ Գոսպետ։ Ասեմ չէ, երիկ չի, որ այլասերված չի, այն նույնիսկ կույս է։ Մեր գաղտնի հյուրը ունի տղամարդ, այդ տղամարդը արդեն ունի կին։ Ասաց։ Հասկացա, բայց ինչպես եք ասում, որ նա կույս է այդ դեպքում։ Վաո։ Այս ամենի եւ ավելի իմասին քիչ հետո։ Կասեք ձեր տպավորությունների մասին։ Իդեպ շատ տպավորված եմ, շատ հաճելի էր, քանի որ հիմնականում հնչեցին դրական մեկնաբանություններ, դեռ ոչինչից չեմ նյարդայնանում, ասեմ, որ 80%-ով ճիշտ էին իրականում, միայն կարծում եմ հասակիս հետ կապված մի քիչ ինձ ավելի գերագնահատեցին, իհարկե կցանկանայ այդքան բոյով լինել, բայց ցավոք այդքան բոյով չեմ։ Ումից եք սպասում այն, ինչ սպասում եք։ Ես հետաքրքրված եմ Մարիամով, քանի որ ինչպես նշեցի, նա ավելի շատ հոգեբանական տեսանկյունից է վերլուծում, իսկ որպես գիտություն։ Որպես գիտություն, իսկ ես այդ տեսանկյունն եմ բռնել եւ երիտասարդ տղան, ով ուներ շատ հետաքրքիր անուն։ Ֆերնանդո։ Ֆերնանդոն, այո, ինձ երևի նրա անունն է գրավել ինձ։ Շատ լավ, տեսնենք երկրորդ փուլում ինչ կլինի։ Սիրով։ Դուք եւս մնացեք մեզ հետ, արջևում երկրորդ ու հետաքրքիր փուլն է։ Շարունակվում է գերբնական ուժի մասին հերոստաշոուն, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Գնացի։ Մոնիկա, պատտիր վագրեգլուխը։ Ես էլ եմ գերբնական ուժերով օժտված։ Երկրորդ փուլում պատկերը բոլորովին այլ է։ Մեր փորձագետները պետք է կարողանան բացահայտել հյուրին այնպիսին, ինչպիսին չեն տեսել դեռ շատերը։ Այս փուլում նրանք պետք է խոսեն մեր հյուրի անցյալի, ներկայի, ինչու՞ չէ նաև ապագայի մասին։ Օ՜, ինչպիսի թաքնված անցյալ ունեմ, օ՜։ Օվա, տղայ աղջիկ, այդ տղայ քուչում ձեր։ Այս փուլում փորձագետները եւս ունեն անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Եվ այսպես ծանոթանանք նյութերին։ Գաբրիել, մա դերբարի մեջ։ Հորսան միջև էս խոնում եք։ Խնդրել եմ մեր գաղտնի հյուրին, որ նա այս կարմիր տոպրակի մեջ գտնվող կարմիր լոբին մի քիչ պահի ձեռքի մեջ և հաղորդակցի իրան որևիցե միտք։ Լոբիների մեկ էլ իմ տարոների շնորհիվ
մենք կբացահայտենք մեր գաղտնի հյուրին։ Դա-դա-դա-դա։ Այսօր էլ լոբին կարողանում է։ Ինձ դեռ լոբիների շնորհիվ ոչ ոք չէր բացահայտել։ Անի։ Ես ինձ շատ լավ եմ զգում։ Ինչպես ծուկը ջրում։ Հյուրին խնդրել է, որպեսզի այս զարդատուպի միջի թրված շաքարի մի հատ կծի և ուղարկի ինձ, որպեսզի իմ ուժերի շնորհիվ բացահայտեմ նրա անցյալը, ներկան և ապագան։ Ֆերնանդո, Ֆերնանդո։ Օ, Ֆերնանդո։ Խոսա Անտոնիո։ Խնդրել եմ իր գաղտնի հյուրից, որպեսզի այս ծովային ռակուշկան պահեր իր ականջի մոտ մի որևէ ժամանակ, դրանով ես կարողանամ ուղևորվել մեր գաղտնի հյուրի անցյալը և ինչու չէ տեսնել նաև ապագան։ Շատ աղորյական միջոցներ են, դու ամենաշատ լոբի, ռակուշկա… Ամենաշատը ես ռեկվիզիտը դուրս եկավ, քանի որ ծովի ձայն էր գալիս, իսկ ես ծով շատ եմ սիրում, ջուր նույնպես։ Մարիամ։ Սա է հոգեբանը։ Հա։ Գաղտնի հյուրին խնդրել ենք լրացնել կյանքի անիվը, լրացրել է կյանքի դերեր կոչվող անավարտ նախադասությունները և քանի որ կենդանների ընտանիքը թերի էր պատկերված, խնդրեցի, որ նորից նկարի մեկ այլ հանձնարարություն, ծառերի ընտանիքը։ Գարբիս։ Այս մարդն էլ ադուրս գալիս շատ։ Ես խնդրել էի հյուրից խշխշոց մետաղյա փուլերով գլխում վրա կաբե, տպնա իր գլխու մեջ էներգիան, այդ խշխշոցներից, այդ բաներից ես շատ բաներ գրավոր, այդ էներգիայից ես պիտի գտնեմ… Չար ոգիներիս եմ ծրել դրանով։ Ինչ է, ով է, հա, որտեղից է եկել… Մի հիանալի անձնավորություն։ Ձեր հետաքրքիր ուսումնասիրությունների համար ես ձեզ տալիս եմ ընդամենը 2 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Իմ մութ անցյալը նրան կբացահայտեն, օ… 6-րդ զգայարանի փորձագետները պետք է կարողանան պատրել անտեսանելի վարակույրը և դուրս բերել գաղտնի հյուրի անհայտ կողմերը։ Չխախտելով իրենց տրված 2 րոպե ժամանակահատվածը, օգտվելով տրամաբանությունից և գործի դնելով ամենամոգականը, 6-րդ զգայարանը, ունենալով հյուրից իրենց հասած անձնական իր, քաղցրամենիք, մատնահետքեր և տարբեր այլ իրեր, դիմելով տարրող խաղաքարտերին, ինչպես նաև օգնության կանչելով հանդերձյալ աշխարհի հոգիներին և կատարելով մոգական ծիսակարգեր, փորձագետները պետք է կարողանան բացահայտել գաղտնի հյուրի ներաշխարհը, կապ հաստատել նրա հոգու հետ և գաղտնազերծել ամեն ինչ հյուրի մասին, չխնայելով ուժ և եռանդ։ Ստոպ, ժամանակը սպառված է։ Ստափիր։ Օ, ոչ, ոչ, ոչ։ Կարամ պիրիբիվկա գրվեմ, Լյանը Զուրաբյանին կպտեմ միանգամից։ Բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Ես էլ իմ լիցքերը ուղարկեմ իրենց, օ, լոբիները շատ հետաքրքիր։ Ինչպիսի մեծ սեր դեպի Գաբրիելը, լավ։ Բավականի զարմանալի դեմքա մեր գաղտնի սենյակում անձնավորությունը։ Դեմք չի, դեպքա։ Իր մեջ կան 2 մարդ միանգամից։ Մեկը շատ վախեցած ու ահա որ ոչ ինքնավստահի։ Խիղճ երեխա։ Կարելի ասել երեխա։ Գժուկ։ Մյուսը վայրի գայլի նման։ Գաչա տոնց պատ։ Դիանան հունական դիցաբանության մեջ լուսնի և որսորդության աստվածուհու անունը։ Գուց է։ Մի քիչ մեծամիտ։ Գորոզանա մեծամիտ։ Լոբիները ինստուց են տալի մի շատ զարմանալի պատկեր։ Դա կոշիկ է, իսկ կոշիկը իմ հասկացությամբ նշանակում է հետևյալը, որ երևի թե դուրը չի գալ ինչ որ տեղ կատարվում է, ոշման էլ ամի գուցե։ Ա, իսկ զբանը չես ունգալ։ Բայց ոշմանի, չոշմանի, ինչ կանք էդ կանք։ Միայն այս կյանքում մեկ հարց ունեմ, լինել թե չլինել, որն է խնդիրը։ Սա մարիոնետն է։ Մարիոնետներ սիրում եմ։ Որը ասվադրա ասիմ, որ մարդը վարում է միգուցե բեմական կյանք, միգուցե դերասան։ Դերասանի պահը ճիշտ էր։ Մյուս քարը, որը դուրս եկավ մարիոնետի վրա, դա դագաղ։ Չեմ վախենում դագաղներից։ Արդեն երևի ժողովրդի մեջ շուխուրը տարածվել, որ երբ որ Գաբրիելը հանում է դագաղ, դա ուրեմն ինչ-որ մի վատ բան է նշանակում։ Տենց բան է տարածվում։ Ես մեր գաղտի հյուրին պիտի թողենք։ Ասեմ, որ թող սիրտը թեթև լինի, վատ բան չի նշանակում։ Так вы ранее воспринимали жизнь? Да. Так, Геннадий Мерли,
Ինչո՞ւ։ Ինչո՞ւ նորը կգա փոխարեն այդ ամեն ինչին։ Շատ ավելի լավ, շնորհակալ եմ։ Անձնական կյանքի մասին կարող եմ ասեմ հետևյալը։ Չեմ տես, պարզապես չեմ տեսնում ինչ որ մեկն ու մեկին, որը կարողանար իրան շատ երկար դիմանալ, կամ էլ թե չէ, ինքը կարողանար որևից է մեկին շատ երկար դիմանալ։ Դիտողը ում կարողացել դիմանալ որս կյանքում, բայց ինձ հետ միշտ հեշտ է լինում, ինձ համար է դրվալ լինում։ Կողքից միգուցե թվա, որ մեր գաղտնի մութ, հեռու ցերեկի մեջ նստած այն ինչ-որ մի հատ այլասերված անձնավորություն։ Շնորհակալ եմ։ Օ Գոսպետ։ Ասեմ չէ։ Ա տպավորությունը խապուսիկ է։ Ես կասեի սենց այդ անձնավորությունը երիկ չի, որ այլասերված չի։ Ինչ ես չեմ կարող ասեմ մնացած բոմոնդի մասին։ Այնույնիսկ հույս է։ Ոչ։ Չեմ ուզում մեկնաբանել, դա իմ անձնականն է։ Հոտն եմ առնում։ Դա հոտ ունի։ Օ՜, ու չորնիղ մաղվ, դիրստրինցը, բալչոմ բաչոմ։ Մնելի նիզնած զապխ։ Միր աստված, բայր ու պապանիչ։ Եվս մի բան, շատ հնարավորա, որ մեր հիասկանք, հաջողանք, կապուտաչյա։ Օ՜, հյուրը ունի մի մեծ գաղտնիք։ Գաղտնիք։ Մեր հյուրը դեռ ուզում է, որ ես դա ասեմ։ Ասեք, ասեք։ Խնդրեմ, ես պարզ եւ բաց եմ։ Խնդրեմ։ Օքեյ։ Ավելի ինտիմ։ Ըստ էս ամեն ինչ, որ ես տեսնում եմ, մեր գաղտնի հյուրը ունի տղամարդ իր կողքին, որին պահում է թագուն, քանի որ այդ տղամարդը արդեն ունի քին։ Ասաց պարը։ Եվ մի կուցե դաշ ունի երեխաներ։ Ոչ, այս ամենը սուտ է։ Բարկանի չենք ընձ։ Չեմ ուզում խոսել իմ անձնականի մասին, բայց կա մեկը իմ կողքին, հիմա։ Մենք հոմ դատ ու դատաստան չենք։ Հասկացա, բայց ինչպես եք ասում, որ նա կույս է այդ դեպքում։ Ահ։ Ահ։ Մի պրովոցիրու։ Դեթե վեցյորդ զգայրանը կտարդա բեկ ուրիշ ծրագիս։ Պետի չստորագրենք եմ պայմանակ է։ Սերիոս լրենք այդ մասին, այդ։ Այո։ Դա հանրային քննարկման համար չէ։ Ինչ որ ուզում անա կասնի, նա կասնի իրա տնակին։ Չունի, այդ էլ չունի։ Այո, ես երկար տարիներ ձգտում եմ հասնել իմ տնակին։ Իրա։ Ուրե։ Այստեղ եմ, Գաբրիել։ Դուք Մեր, ես տեսնում եք, որ դուք ստեղ եք, բայց ինձ ավելի հետը կրքիր է մեր գաղտնի հյուրը։ Պրիվետ։ Տգդիմ, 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 սպիտակ թե սև։ Սպիտակ։ Սպիտակ թե խնձորակներով։ Սպիտակ։ Հասկանում ես, այն չի մասին։ Գիտեք։ Ելքի հասկանում եք։ Ձեր սիրելի ձիերին դուք կունենաք։ Ձիերը իմ ամենասիրելի կենդանիներն են։ Տնակն էլ կունենաք, դղյակ չի լինի, բայց տնակ կլինի։ Եթե սիրով լի լինի տնակս, դղյակ չեմ ուզում։ Այն ինչ որ դուք ուզում եք, ստանալ մի չքնաղ տղամարդու, դա էլ կկատարվի։ Ինչ երջանիկ եմ։ Հաջորդ տարում։ Ոչ, ոչ, ոչ։ Այսքանը։ Ես մարդը սենց չեմ։ Ֆերնանդո, լսում ենք ձեզ։ Օ Ֆերնանդո։ Սպոյ մի պեսինկո բրա Կուբո։ Ասելու բաները շատ են, ժամանակը քիչ։ Դե գնացինք։ Չնայած իր տարիքին, ես կարող եմ ասել, որ ինքը արդեն ինքնուրույն է։ Կա նման բան։ Ինքնուրույն է ապրում, ինքնուրույն է ստեղծում ամեն ինչը, հա։ Ես 14 տարեկանից աշխատում եմ, վաստակում եմ սեփական գումարս։ Ինքը շատ է սիրում խոսալ։ Այո։ Թող չնեղանա, բայց ոնց որ շատ է խոս լինի։ Այո, շատ խոսում եմ, բայց լռել էլ գիտեմ։ Այդ մարդը ոնց որ ունենա երկու դիմակ։ Աշխատավարում էսպես է, դուրս գալուց նա լրիվ ուրիշ է։ Ինչքան էլ չէ։ Հոգնածուցիչ մանկություն ա ունեցել։ Չէ։ Ես նկատեցի, որ աչքերի տակ
շատ մեծ հոգնածություն, այո, քանի որ ես նկատեցի գիշերները չքննել ընդհանրապես համարյա, կարող է 1-2 ժամ, քանի որ եւ սովորում էի թատերական ինստիտուտում եւ աշխատում էի թատրոնում եւ հեռուստաընկերություն, որտեղ վարում էի 4 հաղորդում եւ որի սցենարները գրում էի ինքս, ես գիշերները քնում էի 2 ժամ։ Հետաքրքիր է, եթե մի քիչ փորձեմ վերադառնալ անցյալ նախնիների մոտ, ոչ թե իրա մոտ, տեսա, որ իրան ցենց ընտանեկան ծառուն ինքը ոնց որ ամեն ինչ կրկնվի ու ինքը ոնց որ նույն վերապրի ինչ որ մեկի կյանքը ու շատ նման նա ռեինկարնացիան իր ծառի ծառի ինձ շատ հաճախ նմանեցնում են մի կողմից մորաքրոջից, մի կողմից հորաքրոջից, նկատեցի իր տողմի մեջ ես այսպես ընտանեկան ծառով եթե գանկ իր մոտ հասնենք միչև իրեն ես նկատեցի շատ բաժանություններ ահա մեր տողմում բաժանություններ այդքան էլ տարածված չեն։ 2-3 կին ունենալ տղամարդկանց մոտ, կանաց մոտ միշտ բաժանություններ եմ նկատել։ Իմ ուկրաինական կողմի պապիկը ունեցել է 2 ընտանիք, քանի որ պատերազմի ժամանակ, երբ Ուկրաինայում կողմից մասնակցում էր պատերազմին, այնտեղ վիրավորվելով հայտնվել է Հայաստանում եւ այդպես մնացել է այստեղ, երկրորդ ընտանիքն է ստեղծել, որի արդյունքում մենք կանք։ Եթե մի քիչ վերադառնանք ապագային, մեր հյուրն էլ նույն կյանքը կվերապրի, այսինքն մեկ անգամ ամուսնանալով չի վերջանա այդ պատմություն, այսինքն կարող է 2-3 անգամ էլ, դա նույն իմ հին ասացի նման վիզուալապես ոնց որ գա, որպես այս ամենի սենց ասած եզրափակիչ, ես կնշեմ մի բան, Ֆերնանդո զգույշ, ես ուղղակի զգացի իմ մարմնի վրա ունի ինչ որ առողջական խնդիր, բայց թե ինչ առողջական խնդիրը ես չեմ, ես հրաժարվում եմ ասել։ Դե վերջացրեք։ Առողջական խնդիր բոլորս ունենք։ Մարիամ։ Առաջին հերթին ավարտեմ այս կերպարի վերլուծությունը։ Գերշարժուն, հուզական եւ հիստերոիդ շեշտվածության տիպի անձնավորություն է։ Ում բնորոշ է սրտի հատվածում, ձեր ուշադրություն եմ հրավիրում, նևրոտիկ վախը, վախ, որը որ շեշտված է նաև աչքերում, թարթիչավոր, խոշոր, այսպես անօգնական մարդու աչքեր։ Համենայն դեպս դա սոցիոֆոբիա չէ, կապված փակ եւ բաց տարածության հետ, որտեղ այդտեղ ամեն ինչ նրա մոտ կարքին է։ Բնավորության շեշտվածության թեստը լրացնելիս նա միայն ընդգծել է իրեն բնորոշ դրական որակները, սակայն այդպես չի լինում։ Նշել է, որ կես ուրախ է, ինքնուրույն է, սիրում է հեղինակություն, վստահելի մարդ է, ավանդապաշտեք մրցակցող։ Այսքան դրական որակների կողքին կյանքի դերերի թեստի մեջ նշում է, որ սերը օրինակ կյանքի դեր է, ոչ, սերը զգացմունք է եւ կյանքի դեր չէ։ Պոետիկ է պատասխանում, սերը կյանքի դեր։ Կյանքի դեր է զավակը, քույրը, ընկերը, որը որ նա նշել է։ Սերը ինձ համար նաև կյանքի դեր է, լինել ինչ որ մեկի մեծ սեր։ Ներողություն, բայց իրենք չեն հասկացել ինչ եմ գրել։ Նախադասություն սկսում է փոքրատառով եւ վերջում չի գրում վերջակետ, որպես կանոն, բոլորը ծաղկետը։ Ինչ է սա նշանակում։ Ինչ դա ինձ էլ հետաքրքրի։ Նա դեռևս կայացման ընթացքում է եւ ինքնահաստատման բավականին սկզնական փուլերում է։ 20 տարեկան է ընդամենը։ Մինչեւ կյանքի վերջ մենք բոլորս ինքնահաստատվում ենք։ Եվ այս ամենը զուգորդվում է շատ հետաքրքիր կերպարներով, որը որ նրա ընտանիքի ներսում են։ Ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ մայրը թղթի ձախակողմյան հատվածում է, մեջտեղում նշված մամա, պապան մեջտեղում է բավականին մեծ տարածություն զբաղեցնող եւ ընդգծված ուրեմն արմատներով, արմատները 8-ն են, իդեպ պապան գրված դրսում, եւ ահա այս երեխան, որը որ նույն պապայի կողքը այսքան փոքրիկ է, անօգնական եւ անպաշտպան։ Ինչ է մեզ հուշում այս նկարը, այս նկարը մեզ հուշում է, որ նրա նևրոտիկ բնույթը, որը որ հասցրել է ֆոբիայի, նրա մոտ ձևավորվել է 8 տարեկանում եւ կապված է հոր կերպարի հետ, որևէ միջադեպ, որը տեղի ունեցել, երբ օրինակ նա խաղացել է հայրիկի հետ։ 8 տարեկանում միջադեպ, որը տեղի ունեցել, երբ հայրիկիս հետ դանանք ասի, բայց չեմ հիշում։ Եթե նույնիսկ նա առ այսօր այս պատմության շուրջ չէր մտածել, կարծում եմ վերջում որոշակի հարցեր ես նրան ունեմ տալու։ Փոքր տարիքում ուղակի վախվում էի ճտի ծաղիկ կոչվածից եւ մի անգամ հայրիկիս հետ դաշտ էինք դուրս եկել, որտեղ հիստերիա էի սարքել, այդ է եղել։
ընտանիքում այսքան փոքր եւ հասարակության մեջ այսքան ներկայանալի։ Ես կարծում եմ, որ ծնողների հետ նրա հարաբերությունները գնահատված է 1։ Սա նշանակում է, որ մենք ունենք հասարակական գոտի եւ անձնային գոտի։ Երբ անձնային գոտին սեղմում է, անձի մոտ ձևավորում են որոշակի հոգեբանական խնդիրներ։ Հակասության բերելով իր ներսում մի ամբողջ կծիկ է ձևավորում։ Դա լավ չէ, կարող է հանգեցնել ավելի խորը բարդությունների։ Անի, ուզվել է մի բանի ինձ հետ են չէ, մահանում եմ, մերնում եմ։ Ահ, կներեք, մի փոքր հուզված եմ ես։ Ո՞ր։ Իմ գաղտնի հյուրը, ինքը իրա կյանքում շատ մեծ դժվարությունների է հանդիպել։ Փոքր տարիքից ոնց որ ընտանիքի հոգս է իր վրա լինի ու ինքը աշխատել է այնպիսի մի աշխատանքով, որը չասեմ լավ աշխատանք չի, բայց իրան համապատասխան ու սազական աշխատանք չի։ Բջային օպերատորներից մեկի քարտերն էի տարածում բնակարաններով եւ այդպես վաստակում էի գումար, բայց ես այդ պատմությունը այսպես հուզիչ չեմ ներկասում, որտեվ ես դա ինքս եմ ընտրել եւ ոչ ոք չի ստիպել ինձ գնալ աշխատելու։ Ու այդ տվյալ աշխատավայրում նաեւ խնդիրներ եմ տեսնում, որ ունեցել է, ոչ թե իրան են ինքնավիրավոր է կամ ինչ որ մեկին վնասել, չէ, ինքը այդքան փոքր լինելով հանդերձ ճաշակել է կյանքի դառնությունը ու իմացել է, թե ինչ բան է դժվար ապրել։ Լավ, դե չէ, մի քիչ չափազանցված է այդ։ Ինքը երբեք իր թախիծը, իր հուզմունքը ցույց չի տվել ոչ մեկին։ Ու ճիշտ էլ արել է, որովհետև յուրաքանչյուր մարդ ինքը գիտի իր դառնությունը։ Այո, ես այս պահին հուզվեցի։ Փոքր տարիքում ես իրան մի քիչ փոփոխված արտաքին եմ տեսնում, այսինքն ոչ այսքան շքեղեցիկ, որքան որ հիմի է։ Ինքը նաև շատ է վախենում թրջուններից, հա, ինչ որ թրջունի հետ կապված, ես էստեղ իրան խնդիր եմ տեսնում։ Բաց այդպես։ Բրավո։ Քթի արուն եմ տեսնում, վախ ու սարսափ եմ տեսնում։ Չգիտեմ, այս թրջունի հետ կապված իր մոտ ինչ ա եղել, բայց այդպիսի մի օղակ տեսնում եմ։ Ես սարսափում եմ թրջուններից եւ թիթեռներից։ Ինքը փոքր տարիքում ինչ որ ոդկ եմ տեսնում, որ վնասել է, ինչի արել է։ Ոդկ եմ վնասել։ Դա չգիտեմ։ Չեմ հիշում։ Իրա կողքին տեսնում եմ սիրած տղամարդ։ Ներկա պահին ինքը սիրահարված է։ It's so cute։ Ու ասեմ, որ այս իրա չարչարանքներն ու նեղությունները մի կողմ դրած, այս 2017 թվականը իր համար մեծ ծաղկունքի ու վերելքի տարի է լինի։ Wow. Ինքը մի այս դեպի փառք է ապրելու ու ինքը հասնելու է այն ամենին, ինչին ցգտում է։ Հուսանք, շնորհակալ եմ, ես ամեն ինչ կանեմ։ Աստված տա։ Կարպիս, հերթը ձերն է։ Այս պահը հետաքրքիր։ Ես չգրծա ջոգել, որ ուղակի ինքը ով է, չգրծա ջոգել։ Բայց խորի մեջ ինչ որ կտա, իր էներգիաները արի, ես հստակ եմ իր խորը։ Ինքը իր արմատների մեջ, իր բաբենական արմատների մեջ ինչ որ ուրիշ ասկե եկած զավակ է, այսինքն ուրիշ ասկե կապ մտա։ Բինգո։ Իսով չափ ուկրաինացի եմ ես։ Իր բաբիկի կամ բաբիկի բաբիկի կողմեն, այսինքն գիտես հայրական կողմից։ Ընդհանրապես ինքը յանքի մեջ աշխատասեր երեխա, իկնավստահ երեխա, ուջուր տարիքին ոնց որ փողի մասին մտածող։ Այո, մտածել է սեփական։ Կարող է ուջուր տարիքին քան ֆետ ծախի, մի բան ծախի, այսինքն գիտես այդպես փողշայի։ Բուտկա ուներ Բաքու։ Սեփական փողն եմ ցանկացել ունենալ, դրա համար էլ զբաղվել եմ տարատեսակ աշխատանքներով, ինչեւ հեռուստաընկերությունում հայտնվել եմ։ Հա, միշտ խելքը մեծ եղած է։ Միշտ խելքը դրամապանություն եղած է։ Այո։ Սկացմունքային առումով այդքան զորավոր սկացմունքային չէ։ Ոխ։ Հավատքյում են նորեն ասեմ, նույնիսկ ուշագության առումով այդքան հավատք չունի։ Ես սկեպտիկ եմ։ Կարող է այսպես մեկ-մեկ աստղակուշագություն եւ այլն, հա, բայց այդքան հավատք չեմ տեսնում ես այդ առումով։ Այո։ Կանոման բան։ Իր մարդոց շփման մեջը, բայց մեկ-մեկ մեկուսացած կյանք սիրում է։ Այո, սեփական տարածքն եմ իմ սիրում։ Սկացմունքային առումով ինչ որ կգարձեմ, որ թե սիրտը բարապի, թե սիրտի մեջ մասնավոր մեկը չի կա։ Բայց երկրբակուները արդեն շատանում է եւ այս տարի իր պահանջ հոգեվոր պահանջքի մեջ կարող է գտնվել, այսինքն որքանալ ինքը դադարգ է իր սրտի մեջը, երեք հոգի մեկ անգամ է մտնի, բայց ինքը մեկ հատ ընդունի։ Այս հաղորդումից հետո բոլորը դրական կտրամադրվեն, բայց կշատանան, բայց ինչ կանեն։ Այդ մեկ հատի ընդունելու մեջը մինչև 2016 ես կկարծեմ, որ
զգացմունքային թուրի մեջ մարդ պետք է մտնի։ Կհամուսնանամ մյուս տարի խայտարակ լինենք։ Ես այլ պլաններ ունեմ եմ։ Իր ծնունդի օրը, հա, ինքը սիրում է փողը, սիրում է թանգարժեք նվերները, բայց եթե մի հատ ծաղիկ մտած, այդ ծաղիկը սիրում է, ինքը այդքանալ այդ թանգարժեք նվերին նման ինքը այդ ծաղիկը սիրում է, ընդունում է, այսինքն եւ ուրախանում է այդ ծաղիկին։ Իմ ընկերուհին Անժելան, ով հիմա նստած է մյուս տաղավարում, իմ ծննդյանօրը նվիրել էր մի գրքույկ, որտեղ իմ մասին էր գրված։ Շաբաթը մեկ անգամ թերթում եմ այդ գրքույկները։ Շատ հետաքրքիր թեմք է ինքը, բայց շատ սիրուն պետք է լինի։ Ես լավ չգրցա նկարակրել իր արտաքին անցը, այսինքն, հա, բայց ընդհանրում խորի մեջ ես ասոնք տեսա մտավորապես։ Այդքան բան։ Ինչ ասեմ։ Ամբողջը ճիշտ է։ Դե ինչ, երկրորդ փուլը եւս ավարտված է, ես շտապում եմ գախնի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Անհամբեր սպասում եմ էմոցիաներս հայտնելու համար։ Պատկերացնում Ձինան ինչ վիճակում է, քան ինֆորմացիա պետք է պատկերացա քո մասին դալի։ Հա, ու հասկանաս։ Երզգայուն փորձագետներին հաջողվեց խոսել Դիաննա Մալենկոյի անցյալից։ Փորձեմ վերադառնալ անցյալ, տեսա, որ իրանց հենց ընտանեկան ծառում ինքը ոնց որ ամեն ինչ կրկնվի, ու ինքը ոնց որ նույն վերապրի ինչ որ մեկի կյանքը ու շատ նմաննա ներկայից։ Իրա կողքին տեսնում եմ սիրած տղամարդ, ներկա պահին ինքը սիրահարված է։ Սակյոտ։ Եվ ապագայից։ Մինչև 2016 ես կկարծեմ, որ իր սկացմունքային թուրի մեջ մարդ պետք է մտնի։ Կհամուսնանամ մյուս տարի հայտարակ լինենք։ Առջևում ամենասպասված երրորդ եզրափակիչ փուլն է, երբ փորձագետներն իրենց առջև դրված 10 լուսանկարներից պետք է ընտրեն այն մեկինը, ում մասին խոսում էին հաղորդման ողջ ընթացքում։ Երկրորդ փուլն ավարտված է։ Ինչ կասեք։ Շատ ոգևորված եմ, շատ։ Նույնիսկ մի պահ ես հուզվել էի, երբ խոսում էին իմ պատանեկության մասին։ Ես փոքր տարիքից այո աշխատել եմ, բայց երբևէ ստիպողաբար չեմ աշխատել, ուղղակի միշտ ցանկացել եմ վաստակել իմ սեփական գումարը։ Մի խոսքով, գրեթե ինչ ասեցին, գրեթե 98%-ով ճիշտ էր։ Ձիեր երազում եք ունենալ տնակ, որտեղ կապրեն ձիերը։ Այո, ես փոքր ժամանակվանից երազել եմ ունենալ ասիենդա, որտեղ կլինեն ձիեր, քանի որ ես ձիեր շատ եմ սիրում եւ կատարյալ եմ ինձ զգում, երբ ձիավարությամբ եմ զբաղվում։ 8 տարեկանում ինչ միջադեպ է եղել։ Ես նման բան չեմ հիշում։ Ամուսնացած տղամարդ։ Ուհ։ Կա ձեր կյանքում։ Ոչ, անկեղծ չկա իմ կյանքում ամուսնացած տղամարդ։ Չի եղել առհասարակ։ Չի լինի։ Չի լինի, իմ մասին չխոսենք, ինչ իմանաս, ինչ կլինի։ Շատ ավելի անկեղծ է։ Իսկ ձեր սիրտը զբաղված է։ Հիմա իմ կողքին այո կա ինչ որ մեկը, ով կամանց կամանց լցնում է իմ սիրտը։ Ձեզ հաջողություն եմ աղջում, ուզում եմ որ միշտ ժպտակ, որովհետև այն ձեզ շատ է սազում։ Ես էլ հուսամ, որ չժպտալու առիթներ շատ չեմ ունենա։ Հարգելի հերոստատիտող, արջևում երրորդ ամենավորոշիչ փուլն է, մենք գնում ենք երրորդ փուլ։ Շարունակվում է ամենաանհավանական հերոստաշոուն, ամենաանհավանական ուժին տիրապետող մարդկանց հետ երրորդ փուլն է։ Դե ինչ, երրորդ փուլն է ամենակուլմինացիոն, ամենավորոշիչ փուլը, եւ այս փուլում մեր փորձագետները եւս մեկ խնդիր ունեն իրենց առջև դրված։ Խնդիրն այն է, հարգելի փորձագետներ, որ ձեր առջև դրված են ծրարներ, որտեղ կան 10 լուսանկարներ։ Խնդրեմ ցույց տվեք ինձ այն մարդու լուսանկարը, ու մասին խոսում էիք ողջ հաղորդման ընթացքում։ Եվ այսպես, այդ ամենի համար դուք ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Ժամանակը սպառված է։ Տեսնես կգ
Որոշակեն ինձ։ Հիմա արդեն կարող ենք իմանալ ձեզնից ով է սխալվել, ով ոչ։ Գաբրիել։ Ինչպես ես ասացի երկրորդ եւ առաջին փուլի մեջ։ Նա կույսը։ Բաբագրի քնքուշ էյակես։ Ահ, քնքուշ։ Երկրորդ փուլի ժամանակ եթե հիշում եք մեր ասացի, որ նա կույս է։ Իսկ կույսերը ունեն հատուկ օդ սև մոգերի համար։ Եվ ես կանգնացեցի ընտրանին ընդամենը մի հոգու վրա, ումից այդ բուլմունքը գալիս է։ Լավ էլի։ Մնացածը կույս չէ։ Դիանա Մալենկո։ Մալենկո։ Մալենկո, точно։ Այո։ Անի։ Ինչպես նախորդ փուլերի նշեցի, շատ գեղեցիկ, համեստ, չափի մեջ, խելացի տաղանդավոր անձնավորություն։ Ուզվեցի։ Ես իմ ընտրությունը կատարել եմ Դիանա Մալենկոյի վրա։ Ֆերնանդո։ Это Фернандо. Իմ առարկաները, պարագաները ցույց տվեցին, որ մեր հյուրը դերասանուհի Անի Խաչիկյանն է։ Ինձ եւ Անին շատ-շատ հաճախ են նմանեցնում, շատ, բայց ես քեզ հավատում եի Ֆերնանդո։ Մարիամ։ Մայի շպիտով Դիանա Մալենկոն։ Կարպիս։ Մարեմ ձեզ։ Երկու տեսակ կապույտաչիա տեսա Անի Խաչիկյան։ Շատ ուրախ եմ, որ ինձ նմանեցնում են Անի Խաչիկյան, քանի որ ես նրան շատ եմ հավանում եւ սիրում, բայց ցավոք չինչը գուշակեց։ Այո, ընտրությունը ձերն է։ Մեզ մնում է հավատալ կամ ոչ։ Ես խնդրում եմ գաղտնի հյուրին լքել գաղտնի սենյակը եւ գալ տաղավար։ Ես տեղյակ եմ, որ հյուրն արդեն այստեղ է։ Սիրով հրավիրում եմ նրան տաղավար։ Բարև ձեզ։ Ահա եւ նա, Դիանա Մալենկո։ Ճպտերես եւ գեղեցիկ։ Շնորհակալ եմ անչափ։ Եկա այստեղ եւ առաջին բառը դա շնորհակալություններ բոլոր լավ խոսքերի համար, բոլոր անկեղծ ու ճիշտ խոսքերի համար։ 8 թիվը։ Հա, արմատների մոտ նշмарվեց, որտեղ որ նևրոզի հետ կապված տարիք էր։ Այդ պատմությունը ձեզ համար բացահայտված է կամ արդյոք գիտակցված է։ Ասեմ, որ այդ 8 արմատները միտումնավոր չեմ նկարել, ուղղակի այնպես ստացվեց։ Ես եթե անկեղծ չեմ հիշում, թե 8 տարեկանում ինչ դեպք է տեղ ունեցել մասնավորապես կապված հայրիկիս հետ, ես այդպես էլ չհիշեցի, գուցե եւ եղել է։ Դիանա Մալենկոն պարզապես չի զբաղվում իր նևրոզիկ վախերով։ 8 տարեկան եւ հայրիկ։ Պետք է զբաղվել այդ հարցով։ Դիանա, դուք դրամատրված եք սկեպտիկորեն։ Հիմա ինչ կասեք։ Ինչ խոսք։ Այս ճշմարտություններից հետո հաստատ որոշակի առումով կարծիքս փոխել եմ։ Շնորհակալություն ձեզ եւս։ Միշտ չէ, որ պետք է հավատալ այն ամենին, ինչ կարող ես շոշափել եւ տեսնել։ Երբեմն օգնության է գալիս 6-րդ գայարանը։ Իսկ այն կրկին գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Եվ իսկապես հիմա արդեն հավատում եք։ Հա, լիքի ճիշտ բաներ ասեցի, պրոստը։ Բավական։ Սենց կարող եք։ Ես ասեմ, կարող եք մնալ այդտեղ շոշափել լույսերը։